300 միլիոն դրամի ձեր մասնաբաժինը երաշխավորված։ Գործը vivarobet.am կայքում։ Դեսի չի խաղարկում, հա։ Ապե, լավ տեսային տեսակում կարտում։ Այդ մեկ այլ քեշ։ Լավ տեսային տեսակում լինեվե։ Merci beaucoup. Félicitations pour votre français. It's going to be better than the first one. Thank you for coming. Yes, again. Conseillère consulaire, donc on va aider. Je vais accompagner les Mesdames et messieurs, je demande votre attention pour les hymnes nationaux. Տիկնայք եւ պարոնայք, խնդրում եմ ուշադրություն, կհնչեն ազգային հիմները։ Messieurs les représentants du gouvernement arménien, mesdames et messieurs les députés, madame et messieurs les maires, mesdames et messieurs chers compatriotes. Պարոն փոխվարչապետ, թանկագին պարոն Գրիգորյան, տիկնայք եւ պարոնայք կառավարության ներկայացուցիչներ, տիկնայք եւ պարոնայք падգամավորներ, տիկին քաղաքապետ, պարոնայք քաղաքապետներ, տիկնայք եւ պարոնայք թանկագին հայրենակիցներ։ Les hymnes viennent de vous être interprétés par l'orchestre de la garde républicaine française que l'ambassade a invité à effectuer une tournée en Arménie et que je remercie de sa prestation et de sa présence ce soir. Ազգային հիմները ձեզ համար հնչեցին հանրապետական գվարդիայի նավագախմբի կատարմամբ, որը Ֆրանսիայի դեսպանության հրավերով հյուրախաղերով գտնվում է Հայաստանում եւ շնորհակալություն եմ հայտնում այսօր այստեղ ներկա գտնվելու համար։ Vous aurez certainement reconnu le baryton Jérémy Delvert du chœur de l'armée française qui, chacun s'en souvient, avait interprété la valse arménienne lors de l'hommage national rendu à Charles Aznavour aux Invalides en octobre dernier. Անշուշտ ճանաչեցիք բարիտոն Ժերեմի Դելվերին, որը ինչպես հիշում եք նախորդ հոկտեմբերին ինվալիդներում Շարլ Ազնավուրին հարգայքի դուրքի ժամանակ կատարեց հայկական վալսը։ Et je vous invite tous à retrouver l'orchestre de la garde républicaine demain soir à 19h à la salle Hatchatourian et dimanche soir à 20h sur le boulevard de la francophonie à Massis. Եվ բոլորիդ հրավիրում եմ վաղը երեկոյան ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում եւ Կիրակի երեկոյան ժամը 20-ին Մասիսում ֆրանկոֆոնիայի պուրակում ներկա գտնվելու հանրապետական գվարդիայի նվագախմբի համերգին։ Mesdames et messieurs, aujourd'hui, nous célébrons ensemble l'anniversaire d'une révolution qui, il y a 230 ans, a posé les fondements de la démocratie et des droits de l'homme en France. Տիկնայք եւ պարոնայք, այսօր միասին տոնում ենք հեղափոխության տարելիցը, որը 230 տարի առաջ հիմք դրեց Ֆրանսիայում ժողովրդավարությանը եւ մարդու իրավունքներին։ Aujourd'hui, en France, en Arménie et dans le monde, les enseignements de la Révolution française sont plus que jamais d'actualité. Partout, la démocratie doit être consolidée,
Partout, les droits de l'homme et des femmes sont un combat. Այսօր Ֆրանսիայում, Հայաստանում եւ ինչպես ամենուր աշխարհում ֆրանսիական հեղափոխության դասերը, ուսմունքները ավելի քան արդիական են, քանի որ ամենուրեք ժողովրդավարությունը պետք է ամրապնդվի եւ մարդու եւ պայքար ամենուրեք պայքար է մղվում հանուն մարդու իրավունքների եւ կանանց իրավունքների հաստատման։ Je suis particulièrement heureux de représenter la France en Arménie à un moment où votre pays s'engage dans une transformation sans précédent, à un moment où se libèrent des énergies pour construire un avenir meilleur. Ես առանձնակի ուրախ եմ Հայաստանում Ֆրանսիա ներկայացնել այն ժամանակ, երբ ձեր երկրում տեղի են ունենում աննախադեպ փոփոխություններ, այն ժամանակ տեղի են ունենում աննախադեպ փոփոխություններ։ Ma conviction est que le changement que connaît l'Arménie doit ouvrir une nouvelle étape dans la relation entre nos deux pays. La France veut être à vos côtés, la France veut faire partie de votre succès, la France veut être à la hauteur de la nouvelle Arménie. Եվ Ֆրանսիան ձեր կողքին է կլինի բոլոր առաջընթացների եւ բոլոր դեպքերում Ֆրանսիան կլինի Հայաստանի կողքին։ Nous sommes heureux d'avoir déjà posé les premiers jalons de cette nouvelle étape. Մենք ուրախ ենք, որ արդեն հիմք ենք դրել այդ նոր հարաբերությունների։ Dans le domaine universitaire, avec le nouveau campus de l'UFAR, dans le domaine scolaire, avec le projet de nouvelle école, dans le domaine culturel, avec le projet d'Institut français au sein du Centre Aznavour. Համալսարանական ոլորտում ֆրանսիական համալսարանի նոր մասնաշենքի կառուցմամբ, ուսումնական ոլորտում ֆրանսիական նոր դպրոցի նախագծով, ինչպես նաև մշակութային ոլորտում ֆրանսիական ինստիտուտի ստեղծմամբ եւ Mesdames et messieurs, vous êtes les acteurs de cette relation bilatérale, ancienne, unique, précieuse, mais encore riche de potentialités. Տիկնայք եւ պարոնայք, դուք բոլորդ այս երկկողմ հին եւ ներուժով հարուստ հարաբերությունների մասն եք կազմում։ C'est avant tout pour vous remercier que nous vous accueillons ce soir et je salue tout particulièrement celles et ceux que nous accueillons pour la première fois. Առաջին հերթին ձեզ բոլորիդ շնորհակալություն հայտնելու համար ենք այսօր հյուրընկալել ձեզ եւ առանձնակի ցանկանում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր առաջին անգամ են գտնվում հյուրերի թվում։ Je salue parmi vous les Français d'Arménie qui portent chacun une part de cette relation, de notre relation. Եվ ողջունում եմ Հայաստանում գտնվող ֆրանսիացիներից, որոնցից յուրաքանչյուրն իրենում կրում են այդ հարաբերությունների, որոնցից յուրաքանչյուրը հանդիսանում է մեր երկրի միջև հարաբերությունների մասնիկը։ Je salue les entreprises françaises qui investissent, qui développent notre commerce bilatéral, qui créent des emplois, payent des impôts en Arménie et ouvrent, je l'espère, la voie à de nouveaux investissements. Ես ողջունում եմ ֆրանսիական ձեռնարկություններին, որոնք Հայաստանում ներդրումներ են կատարում, նպաստում են նոր աշխատատեղերի ստեղծմանը, ինչպես նաև հարկեր են վճարում Հայաստանում եւ հուսով եմ, որ այս կերպ նոր ճանապարհ են բացում նոր ներդրումների համար։ Je salue et remercie l'ensemble de nos partenaires arméniens, du gouvernement, du parlement, des municipalités qui sont nos partenaires au quotidien. Ես ողջունում եմ մեր հայ գործընկերներին, որոնք կառավարության խորհրդարանի, ինչպես նաև քաղաքապետարանների կազմում նպաստում են մեր երկրների միջև հարաբերությունների կայացմանը։ Je salue les représentants du monde culturel et artistique, du monde scientifique et académique et les représentants de la société civile. Ես ողջունում եմ մշակույթի եւ արվեստի աշխարհի գիտական ոլորտի, ինչպես նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին։ Je salue les enseignants de l'université et de l'école française et les professeurs arméniens qui partout enseignent notre langue dans ce beau pays. Ողջունում եմ նաև ֆրանսիական համալսարանի դասախոսներին, ֆրանսիական դպրոցի ուսուցչական կազմին եւ ընդհանրապես Հայաստանում ֆրանսերեն բոլոր դասավանդողներին, որոնք նպաստում են մեր լեզվի զարգացմանը այս գեղեցիկ երկրում։ Et je salue nos mécènes, entreprises françaises et arméniennes, dont les contributions permettent la tenue d'une réception aussi généreuse et de vous accueillir aussi nombreux ce soir. Ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր մեր հովանավորներին, որոնց ներդրումները հնարավորություն են ընձեռել կազմակերպելու այսպիսի առատաձեռն եւ բազմամարդ ընդունելություն։ Mesdames et messieurs, la relation entre la France et l'Arménie est unique. C'est avant tout une relation de cœur.
Et croyez bien que nous sommes touchés tous les jours par l'amour que vous portez à notre pays, à notre langue, à notre culture, à nos valeurs. Տիկնայք եւ պարոնայք, Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունները եզակի են եւ հավատացեք, որ դրանք բխում են սրտից եւ հավատացեք, որ մենք իսկապես խորապես զգացված ենք այն սիրո վկայությունից, որ դուք վկայում եք մեր երկրի, մեր մշակույթի եւ լեզվի նկատմամբ։ Et je voudrais vous assurer que la France, au Conseil de sécurité des Nations Unies, au sein de l'Union européenne, à la coprésidence du groupe de Minsk, se tiendra toujours aux côtés de l'Arménie, de son peuple, de sa sécurité. Եվ հավատացնում եմ, որ Ֆրանսիան միավորված ազգերի անվտանգության խորհրդում, ինչպես նաև Եվրամիության կազմում եւ որպես Մինսկի խմբի համանախագահող երկիր, մշտապես կլինի Հայաստանի, հայ ժողովրդի եւ նրա անվտանգության կողքին։ Vive la République, vive la France, vive l'Arménie et vive l'amitié entre nos deux pays. Կեցե Հանրապետությունը, կեցե Ֆրանսիան, կեցե Հայաստանը, կեցե մեր երկրների միջև հարաբերությունները։ Merci beaucoup et je suis très honoré de donner la parole au vice-premier ministre, M. Meher Grigorian, un partenaire privilégié de cette ambassade. Շնորհակալություն եւ խոսքը տալիս եմ փոխվարչապետ պարոն Մհեր Գրիգորյանին։ Merci. Հարգելի պարոն դեսպան, Դիվանագիտական կորպուսի հարգելի ներկայացուցիչներ, տիկնայք եւ պարոնայք, Monsieur l'ambassadeur, mesdames et messieurs les représentants du corps diplomatique, mesdames, messieurs. Հայաստանի Հանրապետության ժողովրդի կառավարության եւ անձամբ իմ անունից սրտանց շնորհավորում եմ Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին ազգային տոնի կապակցությամբ։ Je tiens à féliciter au nom du peuple arménien, au nom du gouvernement de la République d'Arménie et à mon propre nom, le peuple ami français à l'occasion de sa fête nationale. Գաղտնիք չէ, որ Ֆրանսիայի հանդեպ հայերը ստացում են առանձնահատուկ զգացմունքներ։ Ce n'est pas un secret que les Arméniens ont un sentiment, un attachement particulier pour la France. Երկու դար առաջ հուլիսի 14-ին Բաստիլի գրավումն արդարացեց ֆրանսիական հեղափոխության սկիզբը, այն միտված էր Ֆրանսիայում ազատության, հավասարության եւ եղբայրության հաստատմանը, այն նաեւ ծնեց մարդու եւ քաղաքացու իրավունքների մասին հռչակագիրը, նախանշեց համամարտկային արժեքները եւ իրավունքները, որոնք այսօր դավանում են աշխարհի շատ երկրներ եւ հասարակություններ։ Il y a 2 siècles, le 14 juillet, la prise de la Bastille a marqué le début de la Révolution française visant à instaurer en France la liberté, l'égalité et la fraternité. Et c'est la Révolution française qui a donné naissance à la Déclaration des droits de l'homme et du citoyen, énonçant des valeurs et des droits universels qui ont été adoptés par plusieurs pays et plusieurs sociétés dans le monde. Հայաստանը ոչ միայն կիսում է այս սկզբունքներն ու արժեքները, այլև ապրում է դրանցով։ Ապշա հեղափոխությունը դրա anherkeli վկայությունն է։ L'Arménie non seulement partage ses valeurs et ses principes, mais leur reste fidèle. Et la révolution de velours en est une preuve incontestable. Անգնահատելի է բարեկամ Ֆրանսիայի իշխանությունների սկզբունքային դիրքորոշումը Հայաստանի եւ հայ ժողովրդին առնչվող կենսական հարցերում։ La position de principe de la République française liée aux questions essentielles liées au peuple arménien et à l'Arménie est inestimable. Հայաստանը մեծապես կարևորում է Ֆրանսիայի իբրև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահի շարունակական ջանքերն ուղղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը։ L'Arménie accorde une grande importance aux efforts de la République française en tant que coprésident du groupe de Minsk visant au règlement du conflit du Haut-Karabakh. Այս ժողովուրդը շատ բարձր է գնահատում նաև ապրիլի 24-ը Ֆրանսիական Հանրապետական օրացույցում ներառելը որպես հայոց ցեղասպանության հիշատակի օր։
Le peuple arménien apprécie hautement le fait d'inclure la date du 24 avril au calendrier comme journée de commémoration du génocide des Arméniens. Այս կապակցությամբ ցանկանում եմ ևս մեկ անգամ հայտնել հայ ժողովրդի խորին շնորհակալություն։ Je saisis cette occasion pour exprimer la reconnaissance et la gratitude du peuple arménien. Վստահ եմ, որ մեր բարեկամության դարավոր ավանդույթների վրա հիմնված հայ-ֆրանսիական ջերմ հարաբերությունները կշարունակեն զարգանալ եւ խորանալ։ Ma conviction est que les relations chaleureuses entre nos deux peuples, entre la France et l'Arménie, continueront à se développer et à se renforcer. Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, պարոն դեսպան, Ֆրանսիայի դեսպանության ողջ անձնակազմին, ինչպես նաև Հայաստանում եւ ողջ աշխարհում գտնվող բոլոր ֆրանսիացիներին Ֆրանսիայի ազգային տոնի կապակցությամբ։ Je tiens à vous remercier encore une fois, Monsieur l'ambassadeur, ainsi que l'ensemble du personnel de cette ambassade et tous les Français du monde à l'occasion de la fête nationale. Գեցե հայ-ֆրանսիական բարեկամությունը, Ֆրանսիան, գեցե Հայաստանը։ Vive l'amitié arméno-française, vive la France, vive l'Arménie. Շնորհակալություն։